Այս գործի մեջ կարևոր է ամեն մանրուկ գծած չափված է ամեն ինչ պատվո պահակախմբի զինվորները հատուկ հյուրի են սպասում։ Հայաստանի հատուկ հյուրը Հայաստանի Հանրապետության նախագահն է, պաշտոնական այցով Սերժ Սարգսյանը Թբիլիսիում է արդեն 5-րդ անգամ։ Առանձնազրույց հետո արդեն քննարկումը ներված կազմով երկու երկրների ղեկավարների հանդիպումը ժամից ավելի ձգվեց։ Քննարկվող հարցերի օրակարգը հագեցած էր։ Ինչ են քննարկել ու որոշել փակագծերը Հայաստանի եւ Վրաստանի նախագահները առաջինը լրագրողների համար բացեցին։ Ուրախությամբ եմ արձանագրում, որ մեր երկկողմ օրակարգում բազմաթիվ հեռանկարային ծրագրեր կան եւ մենք շատ անելիքներ ունենք։ Հայերի համար Վրաստանն առանձնահատուկ գրավչություն ունի։ Մենք իսկապես բարեկամական զգացումներ ունենք վրացի ժողովրդի հանդեպ։ Պատահական չէ, որ հայաստանցիների միստվար մասը նախընտրում է իր արձակուրդները եւ տոները անցկացնել հենց Վրաստանում։ Պարոն նախագահի հետ մենք քննարկեցինք Արաբ Կովկասյան տարածաշրջանի անվտանգության և կայունության հարցերը։ Այս համատեքստում կարևորեցինք միմյանց համար զգայուն հարցերի նկատմամբ հավասարակշռված և կառուցողական մոտեցումների պահպանումը։ Գյորգի Մարգվելաշվիլին հայերի հետ բարեկամությունը ամրապնդել է դեռ բանակային տարիների զինվորական ծառայությունը։ Վրաստանի ներկայիս նախագահին տարիներ առաջ Հայաստան բերեց հայկական ջերմությունն ու հյուրասիրությունը, մինչև հիմա է հիշում։ Տարիներով ամրապնդված բարեկամությունը կա, Վրաստանի նախագահը այդ հարաբերությունները մեկ քայլով էլ ամրապնդելու մասին է մտածում։ Մենք Եվրամիության հետ ասոցացման համաձայնագիր ենք ստորագրել։ Հայաստանը մաքսային միության անդամ է, բայց դա մեզ չի խանգարել զարգացնել մեր միջև առկա համագործակցությունը զբոսաշրջության և տնտեսության ոլորտներում աչքա։ Առավել հեռանկարային ծրագրերի և անելիքների մասին խոսեց նաև Հայաստանի Հանրապետության նախագահը և առաջարկեց։ Հատկապես ուզում եմ ես շեշտել Իրանի սահմանին ստեղծված նոր ազատ տնտեսական գոտին, որը շատ մեծ հնարավորություն կտա նաև վրացական ապրանքներն ու ծառայությունները արտահանել մեկ այլ վճարունակ շուկա՝ Իրանի իսլամական հանրապետություն։ Հայաստանի Հանրապետության նախագահը խոսեց նաև տարածաշրջանային խաղաղության երկու երկրների համար կարևոր և զգայուն խնդիրների հարցում հավասարակշռված կառուցողական դիրքորոշման մասին և վստահեցրեց. Հայաստանը ևս շահագրգռված է Վրաստանի հետ էլ ավելի զարգացնել հարաբերությունները, որևէ կերպ չվնասելով բարեկամ երկրի շահերին։ А ты что на меня сердишься? Сердишься? Իսկ երբ հերթը հասնում է շահին, հայն ու վրացին միավորվում են անգամ ֆիլմում սովետական միության ամենահայտնի ֆիլմերից մեկը՝ Միմինոն, մեկը միշտ միավորել է հայերին ու վրացիներին։ Սոնա Հակոբյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր Վրաստանի Հանրապետություն, Թբիլիսի։